Թեղուտի լեռնահանքային համալիրի կառուցման և գործունեության ծրագրի սահարուների ներգրավման պլանի շրջանակներում Սնողի մշակույթի տան դահլիճում կազմակերպվել էր սահարուների հետ հերթական հանդիպումը։ Օրակարգային հարցերից առաջ անդրադարձ եղավ նաև նախորդ հանդիպումների ժամանակ սահարուների բարձրացրած հարցերին և դրանց լուծման ուղղությամբ կատարված աշխատանքներին։ Մասնավորապես նշվեց, որ ընդառաջ գնալով սահարուների խնդրանքին, Թեղուտ փակբազնետիրական ընկերությունը ողոքարկման գործող ընթացակարգը համալրել է քաղաքացիների ընդունելության երկու նոր ձևաչափով, որոնցից մեկը ենթադրում է քաղաքացիների հետ հանդիպում հենց ընկերության գրասենյակում, մյուսը Թեղուտի կամ Շնողի գյուղապետարանում։ Նշվեց նաև, որ լուծվել է նախորդ հանդիպման ընթացքում բարձրացված ամառային արոտավայրեր տանող ճանապարհի վերանորոգման հարցը։ Շնողի գյուղապետ Հովիկ Սահակյանը նախորդ հանդիպման ժամանակ առաջարկել էր ավելացնել այգետունքի ծրագրի ծավալները։ Այդ ուղղությամբ էական առաջընթացի նախադրյալներ է ապահովել Հայաստանի Հանրապետության բնապահպանության և գյուղատնտեսության նախարարների համատեղ հրամանը, ըստ որի ընկերության ստանձնած անտառապատման ծրագրով նախատեսվող 714 հեկտար աշխատանքները 180 հեկտարի վրա կարող են իրականացվել Շնող և Թեղուտ համայնքների տարածքում այգետունքի ձևով։ Նախորդ հանդիպման հարցերի պարզաբանումից հետո քննարկվեցին օրակարգային հարցերը։ Սահարուների ներկայացվեց սահարուների ներգրավման պլանի 4-րդ խմբագրության նախագիծը, այնուհետև քննարկվեցին լեռնահանքային համալիրի գործունեության սոցիալ-առողջապահական ազդեցության գնահատման հարամատչելի սահմագիրը։ Շնողի գյուղապետը կարծում է, որ այսօրվա դրության բնակիչների ամենամեծ խնդիրը զբաղվածությունն է։ Շինարարական մեծածավալ աշխատանքների ավարտից հետո Թեղուտի կոմբինատում ստիպված կրճատել են շինարարության մեջ ներգրաված աշխատողների զգալի մասին, ինչն էլ սոցիալական խնդիրների առաջ է կանգնեցրել գյուղացիներին։ Այդ առաջնային Շնող Թեղուտ աշխատի, ասենք, մեզ տուն եք ուղարկել, ես տան միակ աշխատողն եմ, առաջը ձմեռա գալի, ոնց անեմ ես, ասեք։ Զբաղվածությունը զգանում եմ, ընտանիքից կա, 5 հոգի աշխատող, 3 հոգի աշխատող, ընտանիք կա, մի հատ աշխատող ունի, հետ էլ ազատվում, նրան ոնց անեմ։ Բարձր նորմա, որ ուրիշ տեղից մարդիկ կարես են, նույն աշխատանքն անում են, ստիպ տեղացին, որ ավելի լավ է նրանից աշխատում, ավելի լավ է հասկանում այդ գործից։ Նայում ես ճանապարհ ավտոբուսը գնում է դարդակ մենակ բարձր։ Հանդիպումների ժամանակ ես խոստացել եմ բոլորին, նաև երկու համայնքապետերի ներկայությամբ, որ կրճատման ժամանակ կմնան միայն Թեղուտցիներ և Շնողցիներ։ Դա արվել է, 90 աշխատող այլ են, նրանց տեսպային 46-ն են մնացել։ Եվ քանի գնում շինարարությունը պակասում է։ Նորից հաջորդ փուլում կրճատման ուներ շինարարությունում, դա էլի պետք է լինեն տեղի աշխատողները, որոնք միայն Թեղուտցի և Շնողցի են։ Ու միակ ելքը նա է, որ այլ ուղղությամբ, այլ մասնակցությամբ դուք քննություններ հանձնեք, որպեսզի այլ աշխատատեղ, այլ մասնակցությունների գծով երբ որ առաջանա, դուք ներգրավեք։ Շնողնեցիներ ընկերության ղեկավարներից պահանջում են աշխատանքի տեղավորման հարցում առաջնահերթություն տալ հենց Թեղուտի և Շնողի բնակիչներին։ Նատալիա Հուսյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։